Փիտսբուրգի միջնակարգ դպրոցի բարձր դասարանների 6 աշակերտներ իրենց դպրոցական թերթի համար որոշել էին լրագրողական հետաքննություն անցկացնել։ Սկզբում աշակերտները որոշել էին հոդված գրել իրենց դպրոցի նոր տնորեն Էմի Ռոբերտսոնի մասին, սակայն հոդված գրելու ընթացքում նրանք նկատել էին որոշ անճշտություններ։ Տնորենն իր պաշտոնական ինքնակենսագրության մեջ նշել էր, որ մագիստրոսի և դոկտորի կոչում է ստացել Քորլինս համալսարանում, սակայն համալսարանի կայքեջ գույք չի ունեցել։ Այստեղ սկսվել է աշակերտների լրագրողական հետաքննությունը։ Կրթության նախարարության օգնությամբ դպրոցի սաները փորձեցին ճշտել իրենց տնորենի համալսարանի հասցեն և հեռախոսահամարը, որպեսզի կապվեն և տեղեկանան, թե ինչպիսի ուսանող է եղել իրենց նոր տնորենը։ Կրթության նախարարությունից պատասխանել են, որ նման համալսարան գոյություն չունի։ Շարունակելով հետաքննությունը, աշակերտները պարզել են, որ մագիստրոսի և դոկտորի կոչումը իրենց տնորենն ուղղակի գնել է ինտերնետային կայքից, որտեղ առանց քննությունների և առանց սովորելու կարելի է գնել ցանկացած կոչում։ Արդյունքում նոր տնորենն աշխատանքից ինքնակամ հեռացել է, իսկ աշակերտներին հրավիրել են մասնակցելու Սպիտակ տան լրագրողների ամենամյա ճաշկերույթին։